2014 թվականից Էջմիածնի մայր տաճարի հարևանությամբ կենտրոնական մուտքին և դրդատակամարին հարող տարածքում սկսվել են մոմավառության սրահի կառուցման աշխատանքները։ Դրանք դեռևս ընթացքի մեջ են։ Կառույցի հեղինակը Հայաստանի Հանրապետության վաստակավոր ճարտարապետ Ասլան Մխիթարյանն է, իսկ երիտասարդ ճարտարապետ Հայկ Մկրտչյանը նախագծի եռաչափ մոդելավորումն է ապահովում։ 60 մետր լայնություն և 15 մետր խորություն ունեցող նոր կառույցն ամբողջությամբ գրանիտից է լինելու։ Պարզվեց, որ կան հիմքային ջրեր, որոնք բավականին սաղր են և շատ մեծ նախապատրաստական աշխատանքներ կատարվեց, որ հնարավոր լինի դրենաժներ անել, կատարել և շինություն այնպես լինի, որ ջրամեկուսացումը ապահովվի։ Եվ այդ պարագայում ընտրվեց ամենա կարծր քարը, որը ինքը ջուր չի բաց թողում, դա գրանիտն էր։ Ճարտարապետական նախագիծը մասնագիտական խորհրդի եկեղեցու և բարերարի կողմից երկար քննարկումների ճանապարհ է անցել։ Պահանջը մեկն է. այն չպետք է գերիշխող տեսք ունենար տարածքում արդեն գոյություն ունեցող կառույցների նկատմամբ և համահունչ լիներ հարակից կանաչ տարածքի հետ։ Գետնափոր տարածք և կանաչապատ տանիք, այսպիսին էր ճարտարապետական վերջնական լուծումը։ Կառույցի տանիքը բնական խոտածածկույթ է ունենալու, այն քիչ խոնավություն պահանջող խոտատեսակ է, ջրվում է 2-3 ամիսը մեկ անգամ, չի երկարում, լրացուցիչ խնամք չի պահանջում, ասում է Ասլան Մխիթարյանը։ Կառույցի երկարությամբ ձգվող պատուհանները կծառայեն որպես բնական լույսի աղբյուր։ Սրահի ներքին հարդարանքը խաչքարերը կլրացնեն։ Խաչքարերի թեմատիկ ընտրությունը թերևս ամենաբարձրն էր, ասում է ճարտարապետը։ Այդ խաչքարերը պետք է լրացնեն ներսի ծավալների, ուրեմն դիզայնը պես ժամանակակից խոսք է, բայց այդ հարդարումը, որ լինի հայեցի և լինի տպավորիչ։ Թեմատիկան ամենաբարձրն է, որովհետև 21-րդ դարում անել 14-րդ, 10-րդ դարի խաչքարների մոտիվներով մի քիչ ոնց որ հենակա շատ գոհարներ կան, այս խաչքարը մենք ուզում ենք վերականգնենք և դնենք մուտքի դիմաց, որ հինի և նորի, այսպես ասած, ճանապարհը Երևան։ Տարածքում հիմա ընթանում է ներքին հարդարման, հատակի մշակման, օդափոխության և էլեկտրականության ապահովման աշխատանքներ։ Ճիշտ է, գործը դանդաղ է առաջ գնում, բայց ճարտարապետ հեղինակը գիտի դրա պատճառներն ու ըմբռնումով է մոտենում։ Լավ կլինի, որ մի քիչ արագացնենք, բայց ես հասկանում եմ եկեղեցու պահանջը, որ ոչ թե լինի այսօրվա համար, այլ լինի մի քիչ, ոնց որ ասում են, նստի մի քիչ, խորհրդի կարիք լինի, մի քիչ ուրեմն հասունանա արվածը, ոչ թե լինի էսկիզային վիճակում իրականացված։ Մոմավառության սրահի կառուցման ծախսերը հոգում են ամերիկաբնակ Տեր և Տիկին Գառնիկ և Անի Յակուբյանները։ Սոնա Խաչատրյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական Կյանք։